Տկարության հետ, անքնության հետ, դեպրեսիոն վիճակների հետ, դե լավ հոգեմետ դեղերը բա ինչի համար են, դե լավ հանգստացնող, լսի, դու ոնց որ հարմարվել ես այդ վիճակի հետ։ Դու ոնց որ լճացել ես, հələ պայքար մղի։ Հələ ոտքի ելի ու ասա, այլևս այսպես չի լինելու։ Ես սրանից ազատագրվելու եմ։ Այս թերարժեքության զգացողությունը, որը խեղդում է, տանջում է հոգիս, այս ինքնադատապարտությունը, որ ես անցյալում մեղք էի գործել, Հիսուսը ներել է, բայց սատանան գալի ասում է, լսի, դու նույն մեղավորն ես, դու իրավունք չունես աղոթել, դու իրավունք չունես ծառայելու, մերժում եմ ու ես չեմ հարմարվում։ Ես կռվում եմ, ես կռվում եմ այդ մտքի դեմ ու ասում եմ, ետիս գնա, ետիս գնա, ես չեմ ասում, արի ու ինձ խաչի, վերջ, մեռա, ոչ, ես կռիվ եմ տալի, ես չեմ մնա նույն տեղում, ես առաջ եմ գնալու։ Մի հարմարվիր տկարության հետ։ Տկարությունը քո ընկերը չէ։ Թուլությունը քո ընկերը չէ։ Մեղքը քո ընկերը չէ, ով կասի ամեն։ Այսօր մեղքերից ազատվելու ժամանակն է։ Հարմարվել եմ անպտղության հետ, մերժում եմ Հիսուսի անունով։ Ես մերժում եմ անպտղությունը։